Ռուսաստանը դեմ չէր լինի, որ Ղարաբաղի հարցը չփակվեր, մի պարզ պատճառով, դա հավելյալ լծակ է Հայաստանին, ուրեմն անընդհատ հիշեցնելու իր մասին եւ ճնշում բանեցնելու։ Մի կողմից ռուս խաղաղապահները անմիջական մասնակցություն են ունեցել Արցախի հայաթափման գործում, մյուս կողմից դուրս են եկել Արցախի տարածքից։ Ի դեպ, այս տարի նոր լրանում էր այդ հինգերորդ տարին, երբ պիտի կողմերը ուղղակի պայմանավորվեին, որ երկարաձգում են խաղաղապահների ներկայությունը Արցախի տարածքում։ Արցախի տարածքից 2 տարի առաջ ռուսները դուրս են եկել, մեր հայրենակիցներին դրանից առաջ ուղեկցել են ուղղակի Հայաստան։ Եւ ամենազազրելի, ամենակստմնելի հայտարարություններն են հնչել Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցչի կողմից, մինչեւ իսկ Հայաստանին մեղադրել են պատերազմից հետո սպառազինություն մատակարարելու մեջ Ղարաբաղին, որի վերաբերյալ նաև ստիպել են, որպեսզի Շահրամանյանի նման այդ դավաճանը նաև ստորագրի ռուսների տված փաստաթղթերի, ռուսերենով փաստաթղթերի տակ, որտեղ կա այդպիսի արձանագրում, որ Հայաստանը պատերազմից հետո սպառազինություն է մատակարարել Ղարաբաղին, մի բան, որ տեղի չի ունեցել։